Ճիշտնասած, թեմաներ կան, որոնք թվում է թե հավերժական են։ Ինչպիսի իրադարձություն էլ լինի, ինչպիսի միջադեպեր էլ որ լինեն, միևնույն է, դրանց մասին խոսելիս, դրանք լուսաբանելիս, դրանք բացատրելիս, մենք արդեն իսկ նախապատրաստված նույն թեման ենք սկսում, նույն նաղլն ենք սկսում, այսպես ասեմ։ Ահավացիկ 68 տարեկան հասակում իր մահկանացուն է կնքել մեծահարուստ բարերար Լևոն Հայրապետյանը։ Հիշեցնեմ, որ Լևոն Հայրապետյանը ժամանակին աշխատում էր Օգոնյոկ և Կամսամոլսկա Պրավդա թերթի թղթակից, այնուհետև գործարարությամբ զբաղվեց, դարձավ երևի թե արդեն միլիարդատեր, որտեղ շատ էր հարուստ, և ժամանակակից պատմության մեջ, մեր արցախյան պատմության մեջ ամենամեծ բարերարն էր։ Ուրեմն, կարելի է ուղղակի այսպես ասել, թե փող չէր խնայում օգնելու համար Արցախին։ Հայրապետյանը ամենամեծ ներդրողներից մեկն էր Արցախում։ Նրա բարերարությամբ էր, որ տարիներ առաջ 700 զույգ, այդպես ասենք, երիտասարդներ պսակվեցին։ Հրաշալիորեն վերանորոգեց Գանձասարի եկեղեցին։ Իր հայրենի Վան գյուղում, իզնածնունդով Ղարաբաղցի է, ստեղծեց ռազմական ուսումնարան, որտեղ նախատեսված է կսովորեն Հայաստանի և Արցախի պատանիները և ռազմական ուսում կստանան։ Կառուցեց հիդրոկայան և ասենք, որ միայն 26 մետր բարձրության ունեցող ամբարտակի վրա ծախսեց շուրջ 7 միլիոն դոլար։ Եվ այսպես շարունակ, այնպես ստացվեց, որ պարզվեց, որ նրան հետապնդում են քրեականորեն դատապարտելի արարքի մեջ, նա ձերբակալվեց, որոշ ժամանակ տանը տնային կալանքի տակ էր, ապա և հաշվի չառնելով նրա ծայրահեղ հիվանդությունը Հայրապետյանին կալանավորեցին և դատապարտեցին 4 տարվա ազատազրկման։ Հայաստանում որոշ ուժեր, հատկապես մտավորականության ինչ-որ մի խավ, սկսեցին ստորագրահավաքը ի պաշտպանություն Հայրապետյանի։ Եվ եղան մարդիկ, որոնք հազանգում էին, որ նրա առողջությունը ծայրաստիճան վատ է, և չպետք է թույլ տալ նրան դատապարտելու, նամանավանդ որ շշուկներ կային, խոսակցություններ կային, որ նրա նկատմամբ պարզապես ճիշտ չէ այդ հետապնդումը, թեև մյուս կողմն էլ պնդում էր, որ նա փորձել է, ուրեմն, այնուամենայնիվ անազնիվ ճանապարհով ինչ-որ մեկից, իսկ ավելի ճշգրիտ ասեմ, Բաշկիրայի նախկին նախագահի տղայից մոտ 50 միլիոն պահանջել, 50 միլիոն դոլար անշուշտ։ Թե ինչպիսի պայմանավորվածություններ են ունեցել, որ խախտել է այդ նախկին նախագահի տղան, թե չի ունեցել, դրանցում չխորանանք։ Ասենք միայն, որ շատ ցավալի է, որ իրապես հայ ժողովրդից պակսեց այդպիսի մի հրաշալի մարդ, հրաշալի անձնավորություն։ Ոմանք էլ ահա գալիս ենք հավերժական թեմային, անմիջապես ոգևորված նրա այդ ցավալի մահից հետո սկսեցին մեղադրել Հայաստանը տեր չեղավ, նա ժամանակին քննադատել է Հայաստանի ղեկավարությանը, քննադատել է Պուտինին այն բանի համար, որ նա զենք է վաճառում Ադրբեջանին, և այլն, և այլն։ Ինչ էլ որ լիներ, միևնույն է, ինչպիսի դեպք էլ որ լինի, լինում են մարդիկ, որոնք ամիջապես սկսում են, այսպես ասեմ, քաղաքական գործիչներ դառնալ և քննադատել։ Այո, Լևոն Հայրապետյանը լուսահոգին, թող լույս դառնա նրա հոգին, նա իսկապես մեծ բարերար էր, 1913 թվականին քննադատական խոսք էր ասել թե Հայաստանի իշխանությունների մասին և թե Ռուսաստանի։ Սակայն, հարգելի բարեկամներ, այդ քննադատական խոսքերն արդեն այնքան շատ են հնչում, որ բոլորն էլ իմունիտետ են ձեռք բերել, և նման խոսքի համար իբրև թե Ռուսաստանը նրան հետապնդում է, ծիծաղելի է, մանավանդ որ մեկ տարի անց, 2014 թվականին, տեսնելով, որ մտավորականության միստվար խումբ պաշտպանում է Լևոն Հայրապետյանին և ձգտում է նրան ազատել կալանքից, նաև թերևս իր կարծիքն էր այդպիսին, մեր Հանրապետության նախագահը անձամբ Վլադիմիր Պուտինին խնդրել էր ազատելու նրան,
Պուտինը խոստացել էր հետամուտ լինել այդ հարցին, ասելով, թե ինքը մանրամասների չի տիրապետում։ Հետաքրքիրն այն է, որ մեկ ուրիշ օլիգարխի երբ որ դատում էին, Մերկելի խնդրանքով նա ազատ արձակվեց։ Բայց ահա ցավալի է, բայց փաստ, որ մեր նախագահի խոսքը մնաց ձայն բարբարո հանապատի, այդ հարցում հետամուտ չեղան ռուսական բարձագույն իշխանությունները եւ Լևոն Հայրապետյանը դատապարտվեց։ Դատապարտվեց Աստծո կողմից, այսպես ասենք, մահացավ։ Ցավալի է, կրկնում եմ, բայց նրա մահը դարձել է առիթ այն հավերժական թեմայի, որ Հայաստանը, եթե ուզենար, նրան կազատեին, նրան կարցակեին, բայց նա օգուտ չէր մեր իշխանություններին։ Սին խոսքեր են սրանք, ըստիս, երբ որ ուսումնասիրում ես այդ նյութերը, որովհետև ոմանց իրապես պետք է ամեն մի պաճար, ժողովուրդը կասե մի մահանակ դել զուտ խոսալու համար, իսկ այդ խոսացողներն ինչ են արել, ոչ էլ չեն արել։ Երկրորդ դեպքը ձեզ կուզեի բացատրել, այդ չարաբաստիկ ընտանեկան բռնության մասին օրենքը, որում իսկապես կան դրույթներ, որոնք անհամատեղելի են մեր կենցաղի, մեր բարոյական նկարագրի, հայ ժողովրդի մենթալիտետի հետ, անհամատեղելի են։ Եվ ոչ միայն, այլև դրանց մեջ չարիք կա։ Հասկանալի է, որ Եվրոպան մեզ պարտադրում է այդ օրենքը ընդունել։ Դա էլ է հասկանալի, որ իշխանության վրա գտնվող անձինք պետք է անսան Եվրոպային, ուզած չուզած, բայց կարող է չէ մեկ ավելի հզոր հասարակական կարծիք ստեղծել, որպեսզի իշխանավորներին օգնենք, նրանք էլ հարգարժան Եվրոպային ասեն, այ ժողովուրդ, որ ես թույլ չեմ տա, որ իմ մոտ հեղափոխություն լինի կամ խշտությունը լինեն։ Չէ՞ որ դրանով է էվոլյուցիա դնում, ոչ թե ռևոլյուցիա, այլ էվոլյուցիա տեղի ունենում։ Զարմանալի այն է, հասարակական կազմակերպությունները դեռ խոր դեպքի Լևոն Հայրապետյանի կապությամբ։ Եվ թե այս դեպքի խոսքս այն հասարակական կազմակերպությունների մասին է, որոնք հայնաշահ գործունեություն են ծավալում։ Բայց ահա ընտանեկան բռնության օրենքների այս թնջուկի մեջ, երբ որ շուտով դա արդեն օրենքի ուժ կստանա, առավել ակտիվ են այն կազմակերպությունները, ովքեր սնվում են եվրոպական տարբեր կազմակերպություններից և ոչ ազգաշահ պրոպագանդա են տանում։ Ամեն օր կարելի է օրինակներ կարդալ այս կամ այնտեղ ընտանեկան բռնությունների մասին, ակնարկելով այն հարցը, իբր այդ օրենքը մեզ պետք է։ Լավ, հեռու չգնանք, հիմա գանք լուրի և մասնավորապես Վանաձոր։ Մեզանում էլ կան հավերժական թեմաներ։ Մեր հավերժական թեման այն է, որ անկախությունից հետո տարիներ շարունակ մեր քաղաքներում, ինչպես նաև Երևանում, ինչպես նաև այլ քաղաքներում, ահավոր ձևով աղճատում է մեր բնակավայրերի տեսքը։ Մի կողմից դե տեսք է, ճաշակին ընկեր չկա, սա երբ որ խախտում է ճարտարապետական և քաղաքաշինական կանոնները, երբ որ դրանք դառնում են, այսպես ասեմ, ականներ, ռումբեր, որոնք ուշ թե շուտ կպայթեն, դա միանշանակ է։ Շրջենք Վանաձորով և կտեսնենք, որ Աստված մի արած է, որևէ հրդեհի դեպքում, որևէ երկրաշարժի դեպքում, իսկ մենք աղետալ պտի ենք, այդտեղ պարզապես մենք անհամար զոհեր կունենանք, զուտ այն պատճառով, որ մեր քաղաքային իշխանությունները թույլատրել են վայրի վերով կառուցումներ անել։ Չկա ոչ ճաշակ, ոչ չափագրում, չկա ոչ քաղաքաշինական նորմերի պահպանման տարրական գիտելիքներ։ Թվում էր, թե նոր թիմ է եկել և պետք է, որ արդեն նորովի աշխատենք և գուցե թե հետ դառնային հին սխալներն ուղղեին։ Սակայն եկեք խոստովանենք, որ դա այդպես չէ։ Այսօր էլ մեր քաղաքում շարունակվում է քաղաքում, չգիտեմ, ոչ քաղաքակիրթ կառուցումների շարանը, սիզամարգերի գրավումը։ Մենք փողոցներ ունենք, որտեղ շարժվել չի լինում արդեն։ Ինչպես կարել է մարդը, հասկացանք, իր տանը, իր տնամերձում ուզում է արհեստանոց սարքել, բայց արհեստանոցը թող մի քիչ խորքում սարքի,
այդ նեղ փողոցներում առանց այն էլ շարժվելու տեղ չկա։ Եվ ոչ հետիոտները, եւ ոչ ավտոմեքենաները չեն կարողանում փողոցով շարժվել, որովհետեւ տեխնիկական զննության, այլեւալ այդ ծառայությունները պարզապես մայթին կանգնեցրած եւ փողոցում կանգնեցած ավտոների մեծ խոչընդոտ են ստեղծել։ Էլ չեմ խոսում մեր լավագույն կառույցների մասին, հատկապես հրապարակը, հատկապես Տիգրան մեծ պողոտան, այդ ճարտարապետական հրաշալի լուծումներ ունեցող այդ փոքրիկ հատվածը, որ այսօր ում խերքինիչ փչում է, այն էլ անում է։ Ես պարզապես զարմացած եմ, որ քաղաքապետարանի կոնտրոլ լեզուն մեր պաշտոնավոր անձիկ շարունակում են տասնամյակներ շարունակ քննադատության արժանացած այպանելի անտարբեր վերաբերմունքը, կամ գուցե գործընկեր են նրանց հետ, ով գիտի, այլ կերպ մտածել չես կարող։ Շատ հաճելի է, որ քաղաքաշինության և ճարտարապետության բաժնի պետը, քաղաքապետարանի երիտասարդ էներգիայի ուղեցուն պարոն Աբովյանը իրապես հոյակերտ մատուրների, եկեղեցիների նախագծեր է ստեղծում։ Իրապես շատ հաճելի է, որ քո նոր սերունդը, ահա այդպիսի ավանդապա, այդպիսի ճաշակ ուղեցող ներ կարող է ունենալ։ Բայց ես կուսենայի հարգելի ճարտարապետին ասել, եղբայր, հետարի այդ միջնադարից, մի հատ չորս կողմը նայիր, ինչ է կատարվում այսօր։ Եթե մեր պապերը, նախապապերը միջնադարյան այդ եկեղեցիները կառուցեին ու հետ էլ կողքին կսմցեին այնպիսի անճաշակ շինություններ, ինչպիսին այսօր մենք ունենք մեր հոյակերտ պողոտայում, հրապարակում և այլուր, ապա ձեր սերունդը այդ հոյակերտության հմայքը պարզապես չէր իմանա, չի կարողանա ավանդապաշտ լինել։ Ես չեմ խոսում այն մասին, որ քաղաքը ոչ միայն պետք է որպես բնակավայր հարմարավետ լինի, այլև գեղաճաշակ, որովհետև մեր եկող սերունդի ամեն մի երեխայի մեջ ճաշակ է արթնանում նաև իր շրջապատից։ Միթե դա նորություն է մարդում, ոչ, մեծանուն տաղանդավոր նկարիչ Հակոբ Քոջոյանը, երբ որ նկարում էր կոնյակի էտիկետը, կարծեմ մի անգամ էլ եմ ասել, ասում են, վարպետ, թող էդ ջահելներն անեն, դու շատ լավ ես անում, ճիշտ է։ Նա պատասխանել է, գիտեք, նույնիսկ կոնյակի այդ տեսքը, էտիկետկայի այն տեսքը, որ հիմա թղթի վրա կպցրած շիշերի վրա կա, դա էլ է ճաշակ հուշում։ Եվ փառք Աստծո, նա ճիշտ էր, որովհետև այսօր հայկական կոնյակի այդ տեսքը արդեն դարել է անգերազանցելի բրենդ։ Եվ եթե մենք շարունակենք այսպես, չգիտեմ, գնչուների բնակատեղի տեսք տալ մեր քաղաքին, ապա այստեղ ապրելը արդեն անհնար կլինի։ Եվ միթե այդպես չէ, դատեցեք ընդդեմ։